Լոռու մարզի Վանաձոր և Ալավերդի համայնքներում բնակվող 40-ին առաջնորդության հմտություններ է ձեռքբերում Ռեստարտ Վանաձոր երիտասարդական քաղաքացիական հասարակական կազմակերպության կողմից իրականացվող լիդեր կանանց առաջնորդության դպրոց ծրագրով։ Ծրագրի կարճաժամկետ արդյունքը լինելու այն, որ ծրագրի շահառուները իրականացնելու են իրենց ծրագրերը, որոնք մշակվելու են ծրագրի, լիթեր ծրագրի շրջանակներում, իսկ արդեն երկարաժամկետ արդյունքում մենք ակնկալում ենք, որպեսզի նրանք հետագայում կդառնան հենց այն կին առաջնորդները և այն դերակատարները, ովքեր կլինեն հետագա փոփոխություն բերողները։ Ծրագրի ուղղությունները տարբեր են՝ ձեռնարկատիրություն և բիզնեսի ստեղծում, ռազմավարական պլանավորում և առաջնորդություն։ Ծրագիրը ամբողջությամբ կարիքահեն է և ծրագիրի ներկայացման ժամանակ իրականացվել է հետազոտություն դիմող կազմակերպության կողմից և այդ փոքրիկ հետազոտության տվյալները մեզ ապացուցում են, որ Լոռու մարզում, մասնավորապես Վանաձոր և Ալավերդի համայնքներում, իրոք կարիք կա կանանց ակտիվացնելու և տարբեր որոշումների կայացման գործընթացներում իրենց ներգրավելու համար։ Ծրագրի ավարտին մասնակիցները կստեղծեն կանանց առաջնորդների ակումբ, որը կհամախմբի ապագա առաջնորդ կանանց, նրանք կմշակեն և կիրականացնեն նախագծեր միտված համայնքների զարգացմանը։ Ծրագիրը ինձ տվել է հնարավորություն ծանոթանալ Վանաձոր համայնքի փոփոխություն բերող կանանց հետ, այն աղջիկների հետ, ովքեր պատրաստ են անել ինչ-որ փոփոխություն իրենց համայնքում, նախաձեռնող են և միշտ պատրաստ են ինքնակրթվել։ Ծրագիրն իրականացվում է ՀԿ կենտրոն հասարակական կազմակերպության, քաղաքացիական հասարակական կազմակերպությունները հանուկային տեղական զարգացման ծրագրին հատկացված փոքր դրամաշնորով Գերմանիայի կառավարության և Եվրոպական միության ֆինանսավորմամբ։ Կենտրոնը հավատարիմ է իր առաքելությանը, որն է սատարել քաղաքացիների մասնակցությանը երկրի զարգացման գործընթացներին, կարողությունների համալի, շարունակական զարգացման միջոցով, և հենց այդ նպատակով էլ այս դրամաշնորները տրամադրվեցին շահառու 12 կառույցներին, որպեսզի իրենց իսկ համայնքներում սատարեն քաղաքացիների մասնակցությանը որոշումների կայացման գործընթացներին, ընդհանուր համայնքային մասնակցության ակտիվություն ցուցաբերեն։ Քաղաքացիական հասարակական կազմակերպությունները հանուկային տեղական զարգացման ծրագրով Հայաստանի տարբեր համայնքներում գործող 12 նորաստեղծ կազմակերպություններ իրականացնում են ենթադրամաշնորային ծրագրեր ուղղված համայնքների զարգացմանը և խոցելի խմբերի կյանքի որակի բարելավմանը։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, Լուրերի համար։